տեսանյութ տարածվեց, պարոն Քոչարյան, դուք նստած էիք արվեստի ներկայացուցիչների հետ, մասնավորապես Նունե Եսայանի, Ռոֆ Ռոֆալացյանի, և նրանք այն մարդկանցից են, ովքեր ստորագրել էին Ռոբերտ Քոչարյանին ազատ արձակելու հայտարարության տակ, դա էիք պայմանավորվում նրանց հետ։ Ոչ, բացարձակապես դա իմիջայելուց երկու ամսվա տեսանյութ է, ես չգիտեմ այդ ով ատենց նկարել, ու երևում է, որ հեռախոսով նկարած չէ, ինչ-որ ես հասկացա, ոնց որ թե լուրջ նկարած է։ Երկու ամսվա գրեթե տեսանյութ է, ես իմ ընկերների հետ նստած էի ու պատահական տեսա, որ իմ կողմից շատ հարգվածություն են, ես այն Ռոֆալացյան եկան, նստեցի, մոտեցա, բարևեցի, նստեցի մի քիչ, շփոսեցի, չեմ հիշում ինչ շուրջ են խոսել։ Այսքան դուք ձեր վերահսկողությամբ արվել ձեր կողմին։ Մենք իմացել ենք, որ նման բան կատարվում է բնականաբար։ Բայց ճապակցությունների մասին է խոսքը։ Համապատասխան մարդիկ, ովքեր զանգերը արել են մարդկանց հետ խոսել։ Ձեր կնոջ գործոնը եղել է, որովհետև նայել է այդ ոլորտից։ Վստահ եմ, որ բնականաբար եղած կլինի, ինչ որ կոլեգաները, ինչ որ մարդիկ նաև հաշվում։ Այսինքն ձեզ ցումանա պետք է ստորագրի, որ դրանով պարզ լինի։ Դեր կոլեգաները ստորագրում էին, այն ամենայն, եկեք նայել ու վերադառնամ թեմային։ Նայք, չկա գետ մեկը, որի անունը դրվել է այդտեղ առանց իրենց համաձայնության, դա միանշանակ։ Ստորագրություն որպես այդպիսին ֆիզիկապես չի եղել, ինչքան որ ես հասկացա հետո, այլ ոնց որ հայտարարությանը միանալու մասին է։ Իսկ այսօրվա դարում ոչ մեկ ինձ փաստացի չի ստորագրում, դա ենթադրվում է, որ միանում ես համաձայնության։ Իհարկե, իհարկե, եթե ինչ-որ մարդ կա, որ տեքստին ինչ-որ ձեր ծանոթ չի եղել, ես չգիտեմ ում թերացումն է դա, ես ներողություն եմ խնդրում դրա համար, բայց գրեթե դա բացառում եմ, ու հատկապես այն մարդկանցից, ովքեր ինչ օրինակ մի մասը կային, եթե նկատեցիք, ասեցին, որ դե չենք ստորագրել, այսինքն ստորագրել, ես ինչ-որ բառախաղի վրա բանը գնաց։ Ճիշտ ասում, ֆիզիկապես չի ստորագրել, ոչ ինքը միացել է դրան, ու ինչ նայելի նույն այդ սենց հարձակումը, որ եղավ իրանց վրա, թե սոցվաներով, թե նույն մեդիաները, չէ՞, սաղը զանգում էիք, իսկ մարդկանց են մեղավորի զգացողությունը, ով որ հետ է կանգնել այդ ամեն ինչից, էլի չեմ մեղադրում, ինչ որ տեղ հասկանում եմ, դե քանային մարդիկ են, մի քիչ քննադատությունը ավելի ծանր է իրանց համար, բեմ են բարձրանում, մի գուցե շատ ավելի զգացմունքային են տանում այդ ամեն ինչը։ Ինձ թվում է, հանրությունը, գիտեք, մի քիչ սխալ է ասել, որովհետև մենք ունենք ինչ որ իրականություն ու նաև ունենք ինչ որ սոցիալական իրականություն, որը շատ հաճախ իրարից տարբեր մարմնավազն նույնն է։ Այսինքն այդ ֆոնը ստեղծվեց։ Քոչարյան, մարզեն ենք դու աջակիցները, ասում եք տարբերվում է իրականությունը Facebook-յան իրականությունից։ Այն իրականությունը, որտեղ աջակիցները լինում են, ինչպիսին է, այդպիսին է, ինչպիսին Facebook-ում է, օրինակ։ Չէ, տարբեր է, ուղղակի նույն այն նյութը, որը պետք է հայտնվի Facebook-ում մնացած տեղեր, մարդիկ շատ ժամանակ խուսափում են։ Մենք ասում ենք, գիտեք, ես այստեղ եմ էլի աշխատում, օրինակ, որ բան անեմ Չերևան, էլի ինչ հապեց զորագրեմ ձեր համար, ես անում եմ։ Այսինքն այդ հարձակումներից մարդիկ բոլորը չոր պատրաստ են դիմանալու, կային մարդիկ, իհարկե, որ շատ նաև ուղղվածեցին, հա, միացել են քննիչ, կային մարդիկ, որ փորձեցին ինչ-որտեղ մեղմել դա, դե մենք քաղաքականությամբ չեն զբաղվում, հենց տեքստը որ կարդաք, բնականաբար ասում եմ, քաղաքականության մասին չխոսք, ավելի ինչ-որ հումանիստական քայլ էր, որ ոչ մեղավոր են իրանք որոշում, ոչ, բայց իրանք էլ պետք է ինստումա կարողանային դա պարզ ասել, որ այստեղ մենք չենք ասում, որ պետք է ինչ-որ գործը կարճվի կամ չպիտի ընդհանրապես դատվի, ուղղակի ինչ կարիք կա այդ մարդուն նման անցյալով, նման կենսագրությամբ ամեն գնով պահել բանի տակ, էլի։ Իսկ նոր ցանկին է դուե։ Հանձնախումբը։ Ինչ հանձնախումբ։ Հանձնախումբը, որ Ալբան Վարդանյանն էր արած, ստեղծել է։ Որը նաև դուք եք այո, կոորդինացիա։ Բայց կոորդինացիա։ Ես տեղյակ եմ ասել, մենք խոսում ենք բնականաբար քննարկում ենք այդ ամենը։ Ապացույցներ ունենք, որ բոլորը կազմակերպել են, ինչքան որ ես գիտեմ, որոշ մարդկանց մասով, իրենց համաձայնության այսպես է ծածկված։ Ապացույցները հերապացույցներ են, ապացույցներն են։ Ալբան Վարդանյանն ասացիք, մի բան հիշեցի, ինքը այդ առնում
Դրանք բայց 60 ամսից ստորագրություն բեր, այստեղ հնարավոր է շփոթել թե դա այլ թվի մասն է։ Չէ, չէ, այլ թվի մասն է, դա սովորական քաղաքացիների մասն է խոսք, այսինքն ոչ հայտնի, ոչ մշակույթի։ Ստորագրությունները ինչ որ այսպես չակերտավորված կերտիկների միջոցով են ձեռքբերվել, թե իբր Շարլազնավուրի օրինակ անվանտակ են, բարեգործության իրականացնելու անվանտակ են հավաքագրվել եւ այլն ինչ տեղեկություն ունեն։ Անկեղծ ասած, ձեզնից եմ լսում Շարլազնավուրի կապված հարցը, չեմ կարող ման խնդիր չկա, ինձ թվում է, եթե ճիշտ լավ աշխատվի, այդ 60,000-ը շատ ավելի շատ կլինի։ Այսինքն դա մարզերում, Արցախում տեղի ունեցած նաև օնլայն, նաև օնլայն հարցն է։ Այստեղ ուղղակի կարող են նաև օնլայնին մասնակցել են մեր արտերկրից քաղաքացիներ։ Միակ երևի թե բանը սա է։